Մինչև կառավարության նիստի օրակարգային հարցերին անցնելը, վարչապետ Տիգրան Սարգսյանը կրկին անդրադարձել է պետբյուջեի միջոցների արդյունավետ օգտագործման խնդրին։ Վարչապետի վերահսկողական ծառայությունը շարունակում է իր ուսումնասիրությունները, իսկ բացահայտումները Տիգրան Սարգսյանի խոսքով հայտարարք պատկեր են բացում։ Կառավարության ղեկավարը երկու դեպք է նշել, երբ դպրոցաշինության ոլորտում բավականին մեծ գումարներ են փոշիացվել, և տեղեկացրել է, որ վաղը խորհրդակցություն տեղի կունենա առողջապահության և քաղաքաշինության բնագավառների շուրջ։ Ցավով եմ նշում, որ հենց դպրոցաշինության ոլորտում, որը մեր առաջնահերթություններից մեկն է, այսպեսի մեծացավալ փոշիացումներ են տեղ ունենում։ Ինձ նախարարը զեկուցեց, որ արդեն գործերը հանձնվել են դատախազություն, և մենք ուշադիր հետևելու ենք այս գործերին, որպեսզի մեղավորները անպայման պատժվեն։